Քաղաքացիական պայմանագիր կուսակցության Գեղարքունիքի մարզի ակտիվի հարգելի ներկայացուցիչներ, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար նախաձեռնող խմբի հանդիպման ֆորմատով, եւ գիտեք, որ մենք վերջին շրջանում ես եւ կուսակցության վարչության ներկայացուցիչները մարզերում հանդիպումների շարք ենք սկսել, եւ իհարկե մեր հանդիպումների հետ կապված ամենատարբեր վարկածներ են քննարկում, թե ինչու ենք մենք այս հանդիպումները անում, եւ որպես կանոն այդ վարկածները իրականության հետ քիչ կապ են ունենում։ Իսկ այս հանդիպումները մենք ունենում ենք, որովհետեւ ընդհանրապես կարծում ենք, որ կուսակցությունը առողջ եւ կենսունակ լինելու համար պետք է մշտական գաղափարական քննարկումների պրոցես ունենա, եւ այս հանդիպումները մեզ համար հիմնականում գաղափարական հարցեր քննարկելու հարթակ են, իհարկե նաեւ մարզերում կուսակցության աշխատանքների հետ կապված խնդիրների եւ նաեւ ամենաբազմազան խնդիրների, բայց առաջնային նպատակը հենց գաղափարական հարցեր քննարկելն է, որը մանավանդ այսօր եւ կուսակցության եւ Հայաստանի Հանրապետության համար շատ կարեւոր են, եւ այդ խոսակցությունը մենք ոչ միայն կուսակցական ֆորմատով ենք իրականացնում, այլ փորձում ենք դադարձնել հայաստանյան քննարկման կարևոր թեմաներից մեկը։ Եվ գիտեք, որ մեր այդ քննարկումների առանցքում հայրենիք պետություն հասկացությունների փոխհարաբերությունների հարցն է, եւ մեր ընկալումների հարցը հայրենիք եւ պետություն հասկացությունների, որովհետեւ այս փուլում սա շատ կարևոր խոսակցություն է, բայց ուզում եմ ասել, որ այս տեսական խոսակցությունները իրենք այնպես չի, որ այնպես տեսական նշանակություն ունեն միայն, որովհետև իրենք ունեն շատ պրակտիկ նշանակություն։ Օրինակ, արդեն ես հիշում եմ 2021 թվականից հրապարակային այդ թեմայով խոսում եմ, եւ անընդհատ առաջ եմ քաշում հայրենասիրության այն մոդելի հարցը, որը մեր բոլորիս հավաքական մտքի մեջ կա եւ մեզնից յուրաքանչյուրի մտքի մեջ կա, ու հարցը շատ պրակտիկ է, ու ասենք 2024 թվականի աշխատանքային օրերը ես սկսել եմ այս հարցի շուրջ շատ լուրջ եւ խորը մտածումներով։ Օրինակ, դուք երևի տեղյակ եք, որ երբ որ ես աշխատանքային առաջին օրը այցելություն կատարեցի եւ այցելեցի մեր նորակառույց դպրոցները, սպորտ դահլիճները եւ այլն եւ այլն, եւ այդ այցերի տպավորություններով էլի ահագնացավ այս խնդիրը իմ մեջ, հայրենասիրության մոդելը որն է։ Եվ ընդ որում շատ կարևոր մի հարց կա։ Ես ձեզ ասեմ, կառավարությունը, կառավարության պատասխանատուները, մենք բոլորս այս հարցով շատ մեծ ստրեսի մեջ ենք, որովհետև մենք ասում ենք, լավ, այս ինչ է տեղի ունենում, չէ՞ թվում է, թե ինչ հայրենասիրական ծրագիրը մենք կառուցում ենք, դպրոցներ եւ մարզադահլիճներ, բայց երբ որ գնում ենք, բախվում ենք իրականությանը, տեսնում ենք, որ իրականությունը մեր պատկերացումներից կտրված է, եւ էլի վերադառնում ենք հայրենասիրության մոդելի հարցին, որովհետև իսկ հարցը ցակում, բայց այն մարդիկ, ովքեր այդ ամբողջ աշխատանքը անում են եւ միշտ չի, որ ստացվում է, որ լավ արվի այդ աշխատանքը, այդ մարդիկ հայրենասեր չեն։ Ես ոչ մի կասկած չունեմ այդ մարդկանց հայրենասիրության մեջ, բացարձակապես կասկած չունեմ։ Պարզապես բաներ կա, որ խնդիրն է նա, որ մեզնից շատերի եւ մեր հավաքական ընկալման մեջ հայրենասիրություն հասկացությունը ինքը դեֆորմացվել է։ Մենք շատ հաճախ հայրենասիրությունը հասկանում ենք, որ ոտ են կանգնում սեղանի շուրջ, կենաց խմում, եւ հետո գնում ենք անում մեր աշխատանքը, եւ մեր մոտ հարց չի ցակում, ինչ որակով ենք մենք անում այդ աշխատանքը։ Ստեղ է ֆունդամենտալ պրոբլեմը, ու շատ դեպքերում մենք ինքներս էլ չենք նկատում մեր աշխատանքի թերությունը, ինձնից սկսած եւ շինարարով ավարտած, որովհետև շատ բաներ կա մեզ համար սովորական, հենց այնց էլ պետք է լինի։ Հա, բանը ասենք, օրինակ, կախի չէ, կախած է, էլ ի՞նչ կարիք կա մի հատ ստուգել, դա աշխատում է թե չի աշխատում։ Որովհետև կախի չէ, մի կպոկվի,
կկպցնեն կապը, հիմի կպոքվի, ինչ պարտադիրա կախիչից կախեն, երեխե կենարը թող բիճակա կամ ժակետա աթորին կցեն կամ պատուանին կցեն կամ թող պահարանի գլխին դնեն, ինչ, բայց ստեղիցա մեր բոլոր պրոբլեմները և ստեղա մեր բոլոր պրոբլեմների լուծումը, և մենք չպետքա խորշենք ինքներս մեզ հարց տալ, ինչա հայրենիքը, ինչա պետությունը, ինչա հայրենասիրությունը, և ես վերջերս մեր մրցանակաբաշխության ժամանակ մի միտք հնչեց, որը ինձ դուր եկավ, մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխության ժամանակ, մի միտք հնչեց, որ հայրենասիրությունը պրոֆեսիոնալիզմն է, այդ միտքին շատ դուր եկավ, որովհետև մեզնից յուրաքանչյուրը էլ եմ ասում, կարող են լինել, թող մեր երկրում լինեն մի ձեռքերի կամ երկու ձեռքի վրա հաշված մարդիկ ընդհանրապես, որոնց մենք կարող ենք ասենք ցավոք սրտի լրտեսության մեջ կասկածվողներ եւ այլն, որոնք հայրենասեր չեն, ենթադրենք, թող լինի 5 հոգի, 10 հոգի, 15 հոգի, բայց մյուսներս չեն կարող հայրենասեր չլինեն, պրոբլեմն էնա մեր հայրենասիրության այդ տեսական թեզի պրակտիկ կիրառումը ինչի մեջ է արտահայտվում ու ո՞նց է արտահայտվում, և այդ միտքը դրա համար ինձ դուր եկա, որ հայրենասիրությունը պրոֆեսիոնալիզմն է, եթե ես օրինակ ավտոբուսի վարորդ եմ, ակնհայտորեն ես տասնյակ անգամներ հոտնկած խմել եմ հայրենիքիս կենացը, երկրի կենացը, հողու ջրի կենացը, զինվորի կենացը, չի կար այդպես եղած չլնի, ու դրա մեջ կեղծիկ չկա բացարձակապես, բայց կարևորը, որ երբ որ ես գնում եմ իմ ավտոբուսի ղեկին նստում եմ, ես պետք է արտահայտեմ այդ հայրենասիրությունը, այդ հայրենասիրությունը պետք է արտահայտվի նախ իմ արտաքին տեսքով, որովհետև դա վերաբերմունք է այդ ավտոբուս մտնող դուսեկող մարդկանց մեջ, երկրորդը այդ ավտոբուսը վարելու իմ ընդունակությունը ամեն օր բարձրացնելու գիտակցությամբ, որովհետև դա հարց է, մենք ես այդ մարդկանց ակետից բկետ կարողանալու եմ անվտանգ տեղափոխել թե չէ, ոչ թե դադարում եմ հայրենասիրելին, այլ հայրենասիրությունը մեզ համար պետք է լինի պրակտիկ կիրառման առարկա, և դրա համար այսօր առավոտ էլ առիթ էր, նայեցի հոլովակների և պաստառների շարք ենք թողարկում կառավարությունը, որտեղ այդ գաղափարները փորձում ենք փոխանցել, ասում ենք հայրենիքը, նախ ինչա հայրենիքը, ես էլ ա մեր իրականության մեջ շատ կարևոր հարց, որը մենք պետք ա քննարկենք, մենք ինչ ենք ասում հայրենիքը պետությունն ա, որտեղ եթե հայրենիքը պետությունը չի, ինքը դառնում ա ոչ կոնկրետ մեր պատասխանատվության տիրույթից դուրս, որտև եթե մենք ընկալում ենք, որ հայրենիքը պետությունը չի, իսկ պետությունն ենա, որի հետ մենք ամեն օր հարաբերվում ենք, մեր աշխատանքի գնալու մեջ, մեր ամենօրյակ պետությունն են տարածքնա, որտեղ մենք ապրում ենք, և եթե հայրենիքը պետությունը չի, մեր պատասխանատվությունը դրվում ա մի կողմ, որովհետև այդ պետությունից դուրս մեր պատասխանատվությունը արդեն չկա, ուրիշի պատասխանատվությունն ա, և ես ուզում եմ, որ մենք կարողանանք ինքներս մեզ հարցեր տալ, և դա առաջին հերթին մենք պիտի անենք, որպես Հայաստանում կառավարող կուսակցություն, և չպետք ա խորշենք այդ հարցերը տալ, հույն փիլիսոփաներից մեկը ասում էր, ես գիտեմ, որ ոչինչ չգիտեմ, ընդ որում դա ասում էր, երբ որ ինքը տարերն էր սովորում, այլ ասում էր այն ժամանակ, որ արդեն հռչակավոր փիլիսոփա էր, բոլորը մտածում էին, որ ինքը ամեն ինչ գիտի, բայց ինքը կանգնեց ասեց, ես մի բան գիտեմ, որ ես ոչ մի բան չգիտեմ, սա այսօր մեր պետականաշինության ես մեր փուլում ամենակարևոր արձանագրումն ա, որ մենք պետք ա անենք, որովհետև ցավոք սրտի մեր իրականության մեջ ավելի շատ տարածված ա այն կեցվածքը և այն դիրքավորումը, որ ես ամեն ինչ գիտեմ և մենք ամեն ինչ գիտենք, սա պրոբլեմ միայն այն չի, որ իրականություն չի և չի կարող լինել, պրոբլեմն էն ա, որ սա մեզ զերծապահում մեր չիմացածի հետ առնչվելու հնարավորությունից, տեսեք մենք ինչքան ենք ասում, որ մենք հազարամյա ժողովուրդ ենք, ու սա ճիշտ ա, սա սխալ չի,
Բայց ես մտքի չարաշահումը մեզ հետ է պահում այն արձանագրումից, որ թեկուզ լինելով հազարամյա ժողովուրդ մենք շատ բան չգիտենք կամ մեր իմացած շատ բաներ մոռացության է մատնվել, կորսվել է։ Մենք պետք է խոստովանենք, որ մենք չգիտենք պետություն ունենալու, պետություն պահելու, պետություն զարգացնելու հետ կապված բազմաթիվ նրբություններ։ Ընդ որում ասի, ես երբ որ սրա մասին մտածում եմ, կոնկրետ օրինակներ կա։ Մինչև հիմա մեր մոտ հարց և բանավեճ կա, մեր պետական դրոշի հետ ո՞նց է պետք վարվել։ Էլի ես անընդհատ հիշում եմ 2019 թվի պատմությունը։ Երևի հիշում եք այդ պատմությունը դրոշի հետ կապված։ Ու սա ես չեմ ասում, որ սա առօրյա կյանքում է, սա վերաբերվում է պետական մարմիններին։ Մինչև այսօր մենք դրոշի հետ հարաբերվելու ձևը ոչ բոլոր տեղերում և ոչ միշտ գիտենք։ Մինչև հիմա մենք մեր պետական օրհներգը ներկայացնելու ձևը չգիտենք։ Գնում ես միտեղ հիմնը երկար է, միտեղ կարճ է, միտեղ բարձր է, միտեղ ցածր է։ Բայց հիմնը մեկն է, ինքը պետք է բոլոր տեղերում հնչի նույն ձևի, նույն կերպ, ստանդարտով։ Հլը տեսեք, ես ինչ պրիմիտիվ բանի մասին եմ ասում, բայց ես հլը չեմ խոսում միջազգային և արտաքին հարաբերությունների մասին։ Մենք պետք է արձանագրենք, որ մենք ոչինչ չգիտենք, մենք պետք է սովորենք պետություն ստեղծել, պետություն ունենալ, պետություն ուժեղացնել, բայց դրա համար նախ պետք է հասկանանք, թե պետությունը ինչ է։ Պետությունը կարգ ու կանոն է։ Հիմա Գեղարքունիքի մարզում Սևանա լճի հետ հարաբերվելը պետություն լինելու և չլինելու մեջը։ Սիգի հետ մեր հարաբերությունը պետություն լինելու և չլինելու մեջը։ Տարբերությունները տեղ են։ Մինչև դեկտեմբերի վերջ մենք երբեք Սիգի հետ որպես պետություն և քաղաքացի հարաբերվելու փորձ չենք ունեցել։ Հասկանեք սրա մասին է խոսքը։ Եվ մենք չպետք է խորշենք այս թեմաների, և սա առաջինը մեր պարտքն է, որպես կառավարող կուսակցություն, և մենք պետք է խիստ լինենք առաջին հերթին ինքներս մեր նկատմամբ, որովհետև կուսակցությունը առանց գաղափարական պատրաստվածության չի կարող առաջնորդել երկիրը։ Մենք պետք է առաջնորդենք երկիրը, և պետք է իմանանք, թե ինչպես առաջնորդ, էդ էլ է պետք իմանալ, մենք չգիտենք, ոչ թե հենց մենք չգիտենք, հենց մենք էլ չգիտենք, բայց շատ կարևոր հարց է, մենք պետք է ապագան կառուցելու համար, մենք պետք է հասկանանք մեզ հետ ինչ է տեղի ունեցել և այսօր ինչ է տեղի ունենում։ Եվ այս հանդիպումների նպատակն է սա, ընդ որում շաբաթօր հիմնականում ոչ աշխատանքային, մենք ուզում ենք, որ այս խոսակցությունը տեղի ունենա մեր մեջ, որովհետև գաղափարական ընդհանրությունը, որը մենք ունենք և պիտի ամրացնենք, ինքն էլ անընդհատ խնամքի կարիք և անհրաժեշտություն ունի։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, որ նաև կուսակցության ֆորմատում երևի տեսնում եք, որ մենք ամեն շաբաթ նաև նախաձեռնող խմբի նիստեր ենք անում, և հիմնականում ես հարցերն ենք քննարկում, որովհետև ես կարծում եմ, որ մեր կուսակցության առաջիկա համագումարում, որը դեռ չգիտենք, երբ պետք է տեղի ունենա, հերթականը մեր կանոնադրությամբ, այսինքն սահմանված է ինչ ժամկետում, ես կարծում եմ, որ մեր առաջիկա համաժողովում մենք պետք է ֆունդամենտալ նշանակություն ունեցող փաստաթղթեր ընդունենք, որը կվերաբերվի Հայաստանի Հանրապետության ապագայի մասին մեր պատկերացումներին։ Եվ մենք իհարկե նախորդ 6-րդ համաժողովում մեր ծրագրի փոփոխությունների մեջ որոշակի այս խնդիրները որպես օրակարգ արձանագրել ենք, բայց մենք այդ խնդիրների հետ պետք է նաև առնչվենք, որովհետև օրինակ իսկապես հասկանում եք բաներ կա, որ մենք ամեն օր աստվածաշնչում էլ ա, չէ՞, ասում, իհարկե ուրիշ առիթով ասում, բայց այդ նախադասությունը կա, ասում ա, պիտի նայես ու պիտի չտեսնես։ Մենք այսօր այնքան բաներ կան, նայում ենք ու չենք տեսնում։ Ես ձեզ կարող եմ բերել ամենաթարմ օրինակը։ Ես վերջերս ես իմացա, որ մի խումբ մանկավարժներ կամ գիտնականներ, մասնագետներ դիմել են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, առաջարկելով մեր դպրոցներում դասավանդվող
հայոց պատմություն առարկան վերանվանել Հայաստանի պատմություն։ Եվ անկեղծ ասած, այս առաջարկին ցնցեց ուղակի, հետևյալ տրամաբանությամբ, ես ինքս ինձ մեղադրեցի, որ ես այս նրբությունը չեմ նկատել, որովհետև տեսեք, թվում է, թե այս ինչ բանավեճա, հայ ժողովրդի պատմություն և Հայաստանի պատմություն։ Իսկ այդտեղ խորքային բովանդակային շատ լուրջ տարբերություն կա, որտեղ հայ ժողովրդի պատմությունը ենթադրում է պետականության բացակայության պատմություն, պետականության դրվագներով, այսինքն պետականության լինելիության դրվագներով, իսկ Հայաստանի պատմությունը ենթադրում է պետականության պատմություն, պետականության բացակայության դրվագներով։ Այսինքն առաջի պատմությունը պետության բացակայության մասին է, որը երբեմն ընդհատվել է պետություն ունենալով, իսկ երկրորդը պետության պատմությունն է, որը երբեմն ընդհատվել է պետություն չունենալով։ Այս կարգի հարցեր կան, որոնք շատ կարևոր են, իրանք հիմա այստեղ մենք բոլորս կամ շատ ներկա մարդիկ ամենօրյա աշխատանք ունեն, չէ՞։ Դա կարա թվա, այս ինչի վրա ենք մենք ժամանակ ծախսում։ Բայց այս հարցադրումները, այս ընկալումները շատ կարևոր են, որպեսզի մենք մեր ամենօրյա աշխատանքի մեջ ճիշտ դիրքավորենք մեր նպատակի նկատմամբ, որովհետև մեր նպատակը ոչ միայն այսօրվանա վերաբերվում, մեր նպատակը պետք է վերաբերվի 5 տարի հետոին, 50 տարի հետոին, 100 տարի հետոին, 500 տարի հետոին, որովհետև 500 տարի հետո մեր պետությունը գոյություն կունենա այն ժամանակ, եթե մենք մեր ամենօրյա մեր աշխատանքում հաշվի առնենք ոչ միայն այսօրվա, այլև 500 տարի հետոյի անհրաժեշտությունը, մենք 300 տարի առաջ պետություն չենք ունեցել պատճառով, որ դրանից 500 տարի առաջ մեր պետական բովանդակության մեջ այսօրից բացի 500 տարի հետոն չի եղել։ Մենք այդ սխալը պետք է մենք ուղենք, որովհետև դա նաև մեր սխալն է։ Մենք չպետք է մտածենք, այսօր նոր տարուց առաջ մարդիկ ձուկ բռնեն Սևանից, թե ձուկ չբռնենք Սևանից։ Մենք պետք է մտածենք 100 տարի հետո Սևանում ձուկ պիտի լինի, թե պիտի չլինի։ 100 տարի հետո պետք է մենք ապահովենք, որ այս նույն մարդիկ, իրանց թորները, ծորները և այլն ունենան այդ արժեքը։